Ողջույն, ես Նառան եմ, Կավեկոն ստուդիայի հիմնադիրը։ Ես մասնակցում եմ Ջիրայի կողմից կազմակերպված ծրագրին՝ հայ դիզայներների մշակույթը զարգացնելու նպատակով։ Այս պահին մեր ստուդիան զբաղվում է աքսեսուարներով, այսինքն մատանիներով, բրելոչիկներով։ Ուզում եմ պատմել մատերիալից մի քիչ։ Գոյություն ունի կավ և պոլիմերային կավ։ Այս պահին աշխատում ենք նաև պոլիմերային կավով։ Շատ հետաքրքիր մատերիալ է։ Մենք անում ենք մատանիներ այդ կավով, մենք անում ենք հետաքրքիր բրելոչիկներ այդ կավից պոլիմերային։ Իսկ մեր տրադիցիոն կավից, որը որ թրծվում է 1100 աստիճանի տակ, մենք անում ենք նաև էլի մատանիներ ու բրելոկներ, որոշակի բաներ մենք ոսկեպատ ենք անում, պատալով և սուսալին զոլոտայով, որոշակի բաներ մենք խրոմով ենք ծածկում, շատ հետաքրքիր էֆեկտներ ստանալով, նայեք, շատ հետաքրքիր գունային էֆեկտներ ենք ստանում։ Բաժակներ ենք պատրաստում շատ համով սուրճի, եկեք մեզ մոտ հյուր խմեք։ Այստեղ դուք տեսնում եք լամպեր, նաև սարքում ենք վերևից կախովի լյուստրաներ և ուրախ կլինենք, եթե դուք ինքներդ էլ համենաք մեզ մոտ պատրաստելու։